Կառավարության վերջին նիստին Նիկոլ Փաշինյանը Պետական եկամուտների կոմիտեի նախագահին հրահանգել է փակել Երևանի կենտրոնի մի խանութ, որտեղից դժգոհ են դուրս եկել իր աշխատակիցները։ Մեջբերում եմ նրա խոսքը. «Այն օրը վարչապետի աշխատակազմից գնացել են բան առնելու, ասել են՝ եթե կանխիկով կտաք փողը, ուրիշ գին է, եթե քարտով՝ ուրիշ», պատմել է Փաշինյանը, ապա շարունակել. «Փակեք այդ խանութը, ձևը գտեք, փակեք»։ Փաշինյանը ասել է, որ անձամբ է զբաղվելու այդ խանութով, ամեն օր կողքով անցնելու է, ստուգելու է և միայն վարչապետի թույլտվությունից հետո է այդ խանութը բացվելու կամ ընդհանրապես այդ խանութի ճակատագիրը որոշելու է անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Ձևը գտեք, փակեք կամ կարամ անում եմ, սա է դարձել Նիկոլ Փաշինյանի վարքագիծը։ Գիտեք, պետությունը այնքան արժեզրկել, որ վարչապետի կարգավիճակով կառավարության նիստի ընթացքում քեզ պահել ընդամենը որևէ թաղապետարանի առևտրի և սպասարկումների բաժնի ավագ մասնագետի կարգավիճակում, սա ամոթալի է Հայաստանի համար։